Հանդուրժ եւ որդվո եւ փոփումի սրբո ամեն։ Ես առաջի անգամ եմ նման քարոզանում, խնդրեմ որ Սուրբ Հոգի ներգործի, որպեսզի ամբողջությամբ ընկալենք, ոչ թե հասկանանք, ապա կյանքում գործադրենք, Տերը թող առաջնորդի, ամեն։ Աստվածաշնչում մի հետաքրքիր բան կա գրած։ Ասում է Աբրահամը Աստծուն հավատաց, Եվ այդ հավատը իրեն արդարություն համարվեց, բայց այդ ժամանակ ով չէր հավատում, որ Աստված կա, բոլորն էլ հավատում էին, ուրեմն այստեղ մի ուրիշ հավատքի մասին է խոսում ավետարանը, որը տարօրինակ մի հավատք է, այս հավատքը մենք անվանում ենք պարտականությունը ճանաչող, ուխտի մեջ մտնելուց հետո հավատարիմ մնալու, մի հավատք, սա շատ կարևոր մի գետա մեր այսօրվա սրտողության մեջ, շատ տարօրինակա, որ Աբրահամը անձնական մի հավատք ունեցավ, անհատական, օրինակ Աստված ասեց, դու որտեղ ես ապրում, ես ինչ տեղը, խառանում, ասեց դուրս արի տեղից գնա, դուրս եկավ գնաց, Մի օր էլ հանդիպեց Աստված Աբրահամին, ասես, որտեղ ես ապրում, ասես, ես ուր քաղաքը, ըտեից էլ դուս արի ու գնա, դուրս եկա ու գնաց, հռոմեացի սուղերձի մեջ ասում է, ինքը չգիտեր ուր էր գնում, բայց ինչ գիտեր, գիտեր, որ Աստված իր հետը, շատ հետաքրքիր մի անձնական հավատք ուներ Աբրահամը, Աստված պահանջում է, որպեսզի մենք ես իսկական ես, ճանասիրավ դրված ես հավատքը, մենք կարողանանք գործի դնել սիրո աստվածային զորությունով։ Եվ ենք տեսնում ենք ես Աբրահամի կյանքում, ինքը սքանչելի ձևով դրանք սկսեց գործի դնել։ Ինչ արեց Աբրահամը։ Ես Աբրահամը, Բոլոր այդ ժամանակ այսօրվա նման չէր, այսօրվա մեր հասարակարգը, ոնց որ եղբայրը վկայեց սեկուլյար, անկրոն հասարակարգ է, այսօր մեր հասարակարգում կան մարդիկ, ովքեր չեն վիճում Աստծո հետ, բայց իրենց սրտի մեջ հավատում են, որ Աստված չկա, նամանավատ մեր երկրում, մեր այս դժվար երկրում, հետ կոմունիստական երկրում, դուք գիտեք, որ կոմունիզմն էլ կրոն էր, Եվ ես կրոնը դժվար է փոխել մի ուրիշ լուրջ կրոնի հետ, շատ մենք Եգիպտոսից, ոնց որ Դանուտ եղբայրն էր ասում, մենք Եգիպտոսից դուրս եկանք, բայց Եգիպտոսը մեր սրտերից դուրս չի եկել, այսօր մեր հասարակությունը դժվար հասարակությունը, բարդ հասարակությունը, որտեղ մենք այդ հասարակության անդամներն ենք դժվար ու բարդ մարդիկ, մենք չենք հավատում, Աստծո վերափոխող զորությանը։ Եվ ես Աստված Աբրահամի հետ ուխտ կնքեց, հետաքրքիր էր, որ այդ ուխտը թլպատության ուխտ էր, Եվ ես ուխտը տարածվեց իրան տանիքի բոլոր անդամների մեջ անխտիր, ինչ էր ես ուխտի արդյունքը։ Ես Աբրահամը, երբ որ ես Աստծո հետ ուխտը կնքեց, Աստված նրան գովում էր, ինչ էր ասում, ասում է ես վստահ եմ, որ դու, Աբրահամ, ես բաները, որ ինձնից լսում ես, քո երեխեքին սովորեցնելու ես, քո ժառանգներին փոխանցելու ես, այսօր մենք բոլորս դժվարություն ունենք մեր երեխեքին դաստիարակելու ու որդելու քրիստոնեական լուրջ հավատքի միջոցով։ Այդ ուխտը, որ մենք անում ենք, վերցնենք ասենք մեր եկեղեցու մկրտության ուխտը, մկրտության վեր մենք ուխտ ենք անում Աստծո հետ, Աստված ինչ է ասում իր մասին, ասում է ես հավատարիմ եմ, ես քեզ արև եմ, ես քեզ վահան եմ, ես քո թիկնապահն եմ, ես քեզ հետ եմ, ես հավիտյան չեմ թողնի, ես Աստված ինչ-որ ստորոգելիներ է նկարագրում իր հավատարմության,
Բայց մենք հավատարիմ ենք թե չէ։ Սա շատ լուրջ հարց է։ Օրինակ Աբրահամի հավատքը որտեղից ինքը գիտի, որ Աստծո խոսքը պիտի վերցնի ու այդ խոսքը կատարի։ Իր կյանքից։ Ուրիշների կյանքից։ Ինքը գիտի, որ իրեն շրջապատող մարդիկ այդ խոսքը լսում էին, չէին անում եւ Աստծո անեծքին էին հանդիպում։ Հիմա ինքը որոշել էր, որ ինքը այդ խոսքը պահի, եւ այս պահելը մենք անվանում ենք պարտականություն կատարել, կամ ուխտի իր մասը պահել։ Հիմա վերցրա անձնական իր հարցով։ Իր երեխա ունենալը, իմ ու քո երեխա ունենալուց շատ տարբեր էր, որովհետև Աբրահամի երեխայով պիտի աշխարհը օրհնվեր, Քրիստոս դիգար։ Եվ քանի որ Սառան այդ կանանց օրենքները չուներ, Սառան մտածեց, որ արի ես ես աղախնուց այդ ժամանակ ընդունված էր այդ երկրներում, որ իր աղախինը տվեց Աբրահամի ծոցը մտավ եւ երեխա ունեցավ Իսմայելը։ Օրենքը պահանջում էր, որ այդ Իսմայելը Աբրահամի երեխան է օրինավոր, բայց սրա մարմնավոր մայրը հպարտացավ այս Սառայի վրա, սկսեց սրան անարգել եւ Աստված ասեց այս մարդկանց դուրս հանի։ Այս Իսմայելից առաջացան մեծաթիվ ժողովուրդներ, որոնց մենք հիմա արաբներ ենք ասում, որոնք մինչև հիմա մի հատ նպատակ ունեն։ Միլիարդներ ունեն, զորքեր ունեն, այս ունեն են, մի նպատակ, Իսրայելը ոչնչացնել։ Արա դուք աշխատեք, լավ ապրեք։ Տեսնում եք, որ այս հակառակությունը կարա հազարավոր տարիներ տևի եւ շարունակվի։ Այս Աբրահամի կյանքն էլ շատ հետաքրքիր էր։ Աբրահամը ծնվել էր Քրիստոսից առաջ 2000 տարի առաջ։ Ինքը ընդամենը ապրեց 175 տարի, ես հաստատ կարամ ասեմ, որ Հայաստանում այդքան ապրող մարդ չիննի, 175 տարի ապրելա։ Եվ ես մարդը Նոյի երեխու Սեմի 9-րդ ծերունդ էր, այսինքն լավ գիտեր հին ուխտը, մինչև ջրհեղեղյան պայմանագրերը, ջրհեղեղից հետո Աստծո պայմանագիրը շատ լավ գիտեր։ Իսկ Աբրահամը հոգ տարեց, որպեսզի իր զավակը, Իսահակը Աստծո երկյուղով ապրի։ Ավետարանում գրած է մեծագույն բանը, որ Իսահակը ուներ, նա ուներ Աստծո երկյուղը։ Հատուկ նշած է Եբրայեցի թղթի մեջ Իսահակի երկյուղը, ու ինչքան կարևոր էր այս բանը։ Եվ այս Իսահակը շատ խոնար տղա էր, ինչ ես գիտեմ։ Երբ որ Աբրահամը տանում է այդ իր ամենաթանկ ունեցածը իր տղային զոհ մատուցելու, այդ փայտը, ցախը շալակում է Իսահակը։ Այս Իսահակը հորը հարցնում է, ասում է, հայր, այս կրակը, այս ցախը, փայտը, բա ուր է այդ զոհը, որ դու պետք է մատուցես։ Աբրահամը հետաքրքիր բան է ասում, ասում է, Աստված պետք է նախախնամի, Աստված այդ զոհը պիտի պատրաստի։ Շատ հետաքրքիր է։ Մենք մի հատ հետաքրքիր բան ենք տեսնում։ Աբրահամը մեծ ընտանիք ուներ, այդ ընտանիքում ոչ ոք չգիտեր, որ ինքը գնում էր զոհ մատուցի։ Ասում են, «Դուր ես գնում»։ Ասում է, «Երկրպագության եմ գնում»։ Չի ասում զոհ մատուցելու։ Ինչի՞։ Իր ու Աստծո միջև հարաբերությունը ինքը պահում էր իր ու Աստծո համար։ Եվ մենք կտեսնենք, որ Աբրահամը հայր եղավ բոլոր հավատացյալներին, եւ տեսնում ենք, որ քրիստոնեական պարտականությունները շատ նրբանկատ ձևով, լուրջ ձևով, ինքնաբավ ձևով
Աստծո զորությունով ինքը գործադրեց։ Օրինակ, հաց պտիուտի դուրս չի ուտում, դուրս է գալին նստում է մամրեի կաղնիների տակ։ Ինքան հյուրասեր էր, շատ մեծ ունեցվածք ուներ, ինքան հյուրասեր էր, որ այդ հյուրասիրությամբ հրեշտակներ ընդունեց։ Ես չեմ ուզում այդ շատ բաներ ձեզ պատմեմ, որտեղ ինձնից շատ բաներ կարող է հիշեք և իմանաք, բայց մի բան հստակ էր, Աբրահամը իր անձի մեջ մի թագավոր ուներ, որը Աստված էր։ Եվ ինքը ժամանակի ընթացքում այդ թագավորությունը տարածեց իր ընտանիքի մեջ։ Հետաքրքիր է այդ թագավորության տարածելը։ Այսօր ո՞նց ալնում, որ մենք մեր պարտականությունները թերանում ենք կատարելուց, ո՞նց ալնում։ Այդ ալնում է մեր եսի միջոցով, մեր անձի թագավորը ընելու միջոցով, դա լինում է, որ մենք ապրում ենք այս անկրոն հասարակության մեջ և այդ անկրոն ընկալումները մեզ ուտում են, բայց մի հատ ուրիշ հարց կա։ Մեզնից յուրաքանչյուրից աշխարհում այսօր գիտեք 7.5 միլիարդ մարդ կա, թիվ եմ ասել, այսինքն 7500 միլիոն, երևան ընդամենը Հայաստանը 2 միլիոն է, բայց աշխարհում կա 7500 միլիոն մարդ, և ես դահլիճում նստածներից յուրաքանչյուրս իրան նմանը չկա։ Մենք ինքնուրույն ենք, մենք ինքնատիպ ենք, մենք Աստծո պարքը նմանությունը ունենք, ինչքան կարևոր ենք մենք Աստծո համար, որ ես ճահճից, ճղճիմ աշխարից մեզ կանչեց, իրա որդին ճանաչել տվեց, իրա պարքը մեզ տվեց, և ուզում է այդ պարքի համապատասխան կյանք ունենան։ Ինչի համար է ինձ ես դաժան աշխարից, անիմաստ աշխարից Աստված ինձ կանչել, ուրեմն գործ ունի հետս անելու, ծրագիր ունի, որ այդ ծրագիրը ես պիտի գործադրեմ, նայեք իմ հարազատները եղբայրներին, քույրերին խոսացնում ենք, իմանում ենք իրանց բարեկամները, ընտանեկան վիճակը լրիվ տարբեր է, ինչի՞, Աստված մեզ ամեն մեկիս մի ընտանեկան վիճակում է դրել, որովհետև գործ ունի, ծրագիր ունի, մեծ նպատակ ունի իրագործելու մեզնից յուրաքանչյուրի նկատմամբ։ Սա մեր հիմնական սովորելիքը պիտի լինի։ Եվ ես մի փորձություն պատահեց, այս թագավորները միացան, հիշում եք, և հարցակվեցին իրա աղբոր տղայի կամ եղբոր, որ ինքն է ասում, հրեաները գիտեք, հորեղբոր տղա, աղբոր տղա, քրոշ տղա, իրանց եղբայրն են ասում, հարցակվեցին այս Սոդոմ Գոմոր այդ հինգ քաղաքներին, ավերեցին, ջարդեցին, գերի տարան, և եկան Աբրահամին, ասում են, քո եղբայրը խովտը գերի է գնացել ընտանիքով։ Աբրահամի ընտանիքը ընդոցին էին ասում, այսինքն ծառաներ, ստրուկներ, աշխատողներ ունի, և ես աշխատողների երեխեքը, որ ծնվում էին, դառնում էին Աբրահամի սեփականությունը, 318 հոգի։ Եկան Աբրահամին, ասեցին, գիտես ինչ, քո աղբորը գերի են տարել այդ թագավորները, նաև Սոդոմի Գոմորի այդ թագավորներին վերցրել, գերի են տարել։ Եվ ես Աբրահամը հավաքեց 318 հոգուն։ Ինչ ա գրած, շատ ուշադիր լսենք ինչ ա գրած, ասում ես Աբրահամի ընտանիքի անդամները շատ կրթված, վարժված մարդիկ էին, այսինքն Աստված Աբրահամին չէր ասել գնա այդ թրպատված մարդկանց կրթի, դաստիարակի, կրվել սովորեցրու, վարել սովորեցրու, հովվություն սովորեցրու, նրանց ասավ, որ անասունը երբ որ տուն է գալի, դուք պետք է աղտաք և այլն, ամեն ինչ սրանք գիտեին, ամեն կրթություն ստացել էին։ Համլետ,
մի հարցնող էլ ինչ գիտես, ես լավ էլ գիտեմ, օրինակ Հակոբը այդ ոչխարների, որ գնացել էր իր աներոջ տունը, ոչխարներ էր պահան, իր պահած ոչխարները շատ լավ բազմանում էին, այսինքն իրանց տանը ինքը սովորել էր այդ անասուններին հոգ տանելը, եւ ես 318 հոգուն Աբրահամը վերցրեց, ինչ արեց, բաժանեց մասերի, գիշերը հարցակվեցին թշնամու վրա, հիմա դուսա գալես Աբրահամը լավ էլ ռազմական ստրատեգ էր, այո, եթե մենք Աստծո հզոր ձեռքի տակ կարողանանք խոնարհվենք, մենք շատ տարբեր բաներ կիմանանք, որ աշխարհում շատ հայտնի մարդիկ ուզում են իմանան ու չեն կարողանում, սա էական մի դեպք է, որը մեր շեշտը պիտի լինի այս կյանքի մեջ, իսկ երբ որ հարցակվեցին այս հզոր իրան շրջապատող թագավորների վրա, լավ սրանք ջարդեցին, այդ ամբողջ ավարը վերցրեցին, այս Աբրահամը 318 հոգու եւ այդ Սոդոմի Գոմորի Ադման Նեպորի այդ քաղաքների շեֆերի հետ երբ որ գալիս էր, մի հատ մարդ դուս եկավ սրանց տեղ, այս մարդու անունը Սաղեմի կամ Երուսաղեմի թագավորն էր, Մելքիսեդեկը, այս Աբրահամը իմացավ, որ սա բարձրյալ Աստծո քահանանը, ինչ իմացավ, ես ձեզ աղաչում եմ, ես ձեզ խնդրում եմ, ձեր կենցաղային հարցերում, հարևանների հետ հարաբերված հարցերում միշտ իմացեք, որ Աստծո ամենակարող Աստծո քահանան ձեր հետ է, Աստված ձեզ պատրաստ է օրհնելու, եթե իր պատվիրանների, իր հրամանների, հրահանգների ձևով դուք շարժվեք, ես մարդ երբ որ գալիս է Սաղեմի թագավորը, Մելքիսեդեկը, սրա ձեռքը երկու բան է, մի ձեռքում հացա, մյուս ձեռքում գիրը, ես Աբրահամը աշխարհի լրիվ բարիքը իրանն է, ուրեմն այդ հինգ թագավորությունների բոլոր ավարը, ամեն ինչ իր մոտը, եւ Աբրահամը իր ամբողջ ստացվածքից Մելքիսեդեկին տասանորդ տվեց, ով էր ինքը Աբրահամը, հաղթող թագավոր, իր շրջապատի թագավորներին հաղթող, բայց ինքը խոնարհվեց այս Մելքիսեդեկի առջև, տասանորդ տվեց քիչը, հաց ու գինի ճաշակեց, որը Քրիստոսի խորհուրդն է, ինչ հետաքրքիր է, հիմա ես գնամ ասեմ, Աբրահամ ջան, ինձ մի հատ բացատրի, դու ինչ իմացար այդ Մելքիսեդեկը բարձրյալ Աստծո քահանա է, այսօր Աստված մեզ ավելի մեծ Մելքիսեդեկա տվե, Քրիստոսը, եւ մենք այս Քրիստոսը մեր ճշմարիտ Աստված պաշտության բուն էությունը պիտի լինի, բուն կիզակետը պիտի լինի, բուն կենտրոնացումը պիտի լինի, մենք Քրիստոսից պիտի պատգամներ ստանանք, ուրեմն մենք տեսնում ենք ինչ դաստիարակություն էր տվել իր ընտանիքին Աբրահամը, ես կարդում եւ ամաչում եմ, արդյոք մեր ընտանիքները նման դաստիարակություն ստացել են, հետո ուրիշ մի բան, եւ ես Աբրահամը հասարակական կացութաձևը, հասարակարգը փոխեց իր շուրջը եղող քահանաներին թագավորությունների մեջ, ինչ արեց, ագրեսորներին բռնեց ու ջարդ ու փշուր արեց, այդ հեսոր որ նայում ես Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, այսօր Հայաստանը ամենախիղճ պետությունն է, բայց ոչ թե մենակ մեծ պատերազմին 89-94 թվի պատերազմին հայերը հաղթին, ոնց են տարին հաղթեցին, սաղ փախել էին, մնացել էին զինվորները, սրանք էլ հրթիռներով, այդ ինչ այդ անօթաչու սարքերով, թնդանոթներով, տանկերով վրա տվեցին, այդ մի քանի զինվոր էին մնացել, բայց ոչ ջարդեցին, ուրեմն մենք չգիտենք, մեզ միշտ սովորացրել են, որ մենք խեղճ ու կրակ պարտվող մարդիկ ենք, բայց մեր զինվորները կանգնեցին Աստծո կողմը և հաղթանակ տարան, սա
շատ մեծ հաղթանակ էր, սա Աստծո հաղթանակն էր։ Բայց այսօր մեր մտքերի մեջ ստրուկի մի հոգեբանություն է, որ մենք անզոր ենք, չենք կարող, բայց մենք Աբրահամի նման ոտքի կանգնեցինք մեր ժողովուրդը, իր 318 ընտանիքի անդամները, ամբողջ այդ թագավորների ամեն օր պատրաստվող զորքին ջարդ ու փշուր արին Փառք Աստծո։ Աբրահամի կանչելու նման Աստված էլ ամեզ ասում, Աստված իր որ Աբրահամին կանչեց, ինչ է ասում, հլը կարդամ լսեք, դուրս արի քո երկրից, քո ազգականներից, քո հոր տնից, և քեզ օրհնելու եմ, քո անունը բարձրացնելու եմ, բայց մի հատ հետաքրքիր բան էլ ասում, դու օրհնություն ես լինելու, չի ասում, է, քո միջոցով, ասում է, դու ես օրհնություն լինելու։ Ուրեմն Աստված մեզ կանչել է, ինձ ու քեզ, բոլորիս, կանչել է, որ սուրբ լինենք մեր կյանքի բոլոր ոլորտներում, մեր կյանքի բոլոր ընթացքում, և այդ սրբությունը կատարելագործենք Աստծո երկյուղով, մեր անձը շինենք Քրիստոսով, մեր ընտանիքը դաստիարակենք Քրիստոսով, և կարողանանք այն նպատակը գործը, որ Աստված մեզ դրել է մեր ընտանիքի, մեր հարազատների, մեր բարեկամների մեջ սիրով կատարենք։ Տերը թող մեզ ողորմություն ու շնորհք երկարի։ Աստված այսօր նույնը քեզ ասում, ուրեմն հիշում եք Հիսուսն ինչ ասում, ասում անհնար է դու կարողանանք ինձ ծառայել, եթե դու չթողես քո հորը, մորը, կնոջդ, քրոջդ, մրոջդ, էսիդ, էնիդ, չես կարա, ուրեմն Աստված մեզ անձնապես Քրիստոսը ճանաչելու է կանչել այս աշխարհում, և ինքը ուզում է, որ այդ թագավորությունը, աստվածային թագավորությունը մեր մեջ մեծանա, մեր մեջ զորանա, մեր մեջ ընդարձակվի, ընդգրկի առաջ մեր ընտանիքը, երկրորդ այդ թագավորությունը ընդգրկի մեր շրջապատը, երրորդ նաև ուրիշ ազգերը, Տերը թող մեզ ողորմի։ Եթե ես քարոզը որոշ տոկոս հաջողվեց, սրա նշանը այն պտի լինի, որ ես և դու փոխվենք, նորոգենք մեր ուխտը, մենք կարողանանք կանգնել և Աստծուն ասել, դու ինձ խոստացել ես բարձրացնես, բարձրացրու, դու ինձ խոստացել ես օրհնություն դառնամ ուրիշների համար, դու ինձ օրհնություն դարձրու։ Աստված մեր հետ ուխտ կնքեց Քրիստոսով, մենք այդ ուխտը անվանում ենք մկրտության ուխտ, այսօր մեր հայրենակիցների մեծ մասը մկրտված են, չգիտեմ գյուղերը ոնց է, Հայաստան, Երևան, բայց քաղաքները, Վանաձոր, Լեննական կամ Գյումրի շատ-շատ մեծ մասը մկրտված են, բայց այդ ուխտը երկու կողմ ունի, Աստծո կողմը, Աստված միշտ հավատարիմ է, և մարդու կողմը, որ մենք պիտի պահենք, Աստված մեզ ինչ անում, նայք ինչ անում, մեծ բաներ անում, մեզ գնում է իր արյամբ, մեզ արդարացնում է, մեզ սրբում է, ազատագրում է մեղքերից, ազատում է դևերից, մի բան է մեզ ասում, Համլետ, այսքան բանը քո համար արել եմ, որպեսզի դու կարողանաս ծառայես Աստծուն։ Աստված ինչ է ասում Աբրահամին, հլը հիշի, ասում է, իմ առջևս քայլի ու կատարյալ եղի։ Տերը մեզ Աստծուն հավատարիմ մնալու շնոր ու ողորմություն անի, ամեն։